Բարի ջերեկո, սիրելի Facebook-յան ընկերներ, հայրենակիցներ ջան։ Մեր ուղղությունը զուժամին ուղի եթեր մտնելու համար, բայց ինչպես միշտ, այս քանի օր փորձելով չանադառնալ, չարձագանքել, չարձագանքել, բայց ոչ արձագանքելն է լինում, ոչ չարձագանքելը, ինչպես միշտ մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, քաղաքացիներ, ամեն մեկս մեր ձևով, մեր միջոցներով պետք է մեր կարծիքը, մեր կարծիքը հնչեցնենք, արտահայտվենք եւ հայրենասիրությունը ոչ հայրենասիրությունից տարբերենք։ Կենաց խմող հայրենասերներին եւ իրական գործով հայրենասերներին տարբերենք։ Սիրելի ընկերներ, գաղափարակիցներ, հայրենակիցներ ջան, ոչ թե միայն YouTube-յան կամ Facebook-յան էջերով, նաեւ TikTok-յան, այդ չգիտեմ իրանց այդ հեռուստալիքների, մի խոսքով ինչ հնարավորություն ունեն, ես էլ դրանց անունները չեմ ասելու, ով են, ինչ են, իրանց ինչ տեսակը, ում վրա են ուզում բարդացել, ես ով են եղել, ես էլ դրանց, մենք բոլորս գիտենք, ով է, բոլորս անկիր, մենք բոլորս գիտենք, ով է, ով ինչի համար, ինչ է ասում։ Մեր բոլորի կողմից, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից մերժվածները հայ ժողովրդի որոշման հետ համակերպող եւ Երևանի սրտում, նաեւ մարզերում որոշ փոքր խմբակներ, խրամատավորվածները իրենց բոլոր միջոցներով, բոլոր հնարավոր եւ անհնարի միջոցներով հայոց լեզվի հետ կապ չունեցածները, հայերեն խոսել չիմացողները փորձում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից մեզ շեղած լինեն եւ ասելով, որ այ թուրքամետներ, այսա թուրքերը գալու են, լծվելու են, են անելու, մի խոսքով, իրենց ոչի մեջ կենասներ են ասում, կենասներով տղալամիշ են գալիս, աշխարհի տեր ու տիրակալն են իրանց ծզգում, չգիտեմ, իրանց դեմը խաղ չկա, ոնց ուզեն, ինձ էլ կարան անեն, թե ում հաշվին, ինչի հաշվին, ես չգիտեմ, բայց իրենք ոչ մի բան ունանք չեն անելու, իրենք մենակ կարան գնան ստից, պարտավորվեն, որ ես կտան, գնան ենքան խապեն տարիներով մի 20-25 տարի գնան կզեն խապեն, ասեն կտանք, այդ տասնյակ տարիներն է կոգտագործեն, Հայաստանի Հանրապետությունը զրոական կետում կանգնեցնելով իրենց ապագան կկառուցեն։ Հիմա այդ մարդիկ այսօրվա դրությամբ ուզում են իրենց հնարավոր եւ անհնարի միջոցներով քաղաքացիներին շեղած լինեն կամ ստով կերակրած լինեն, կենացներով հարբացնեն քաղաքացիներին։ Մենք քաղաքացիներս կենացներին այլևս չենք հավատում, կենացներով հայրենասեր չենք, կենաց խմելով հայրենիք չենք պաշտպանում եւ կենաց խմելով հայրենիքի մասին չենք մտածում։ Քաղաքացիներ ասելով նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ձևավորված իշխանությունը, իհարկե լեգիտիմ հայախոս հայամետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Սա հիշեցման կարգով նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չարաբաստիկ պատերազմից հետո, չարաբաստիկ տասնյակ տարիներ դավաճանված
44-օրյա պատերազմում ոչինչ չխնայած նորից դավաճանված մերժվածների կողմից Չարաբաստիկ պատերազմից հետո հենց այդ խաղաղության օրակարգին որը քարոզարշավի ժամանակ վարչապետը ամեն գյուղ քաղաք իր ելույթում ասում էր գնացել եւ ձայն ա տվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այսօրվա վարող քաղաքականության համար եւ վաղվա վարող քաղաքականության համար խաղաղության համար գնացել ա եւ ձայն ա տվել այո Հայաստանի Հանրապետության քաղաքացիները խաղաղության կողմնակիցն են իսկ դուք որ տենց կենացներ եք խմում կենացներով սրտնված ճմլիկ խոսքեր եք ասում ձեզ դրել եք ավելի հայի տեղ քան ցանկացած հայ է դա որևէ իրականության մեջ չի տեղավորվում ես հիշում եմ 10 տարիներ առաջ ձեզ որ հարց էին տալիս սատկած առուս քշող եւ սատկած առուս քշողի կիլերներ դուք որ ասում էին հայրեն գրել գիտես դու հրճվանքով արհամարական տոնով արհամարական տենց պակազուխա ոչի մեջ ասում ես դե ուրզած չուրզած կսովորեն պաշտոն սալ ստիպում էլի դու իսկի ոչ հայրենիքի ոչ հայ ժողովրդի ոչ հայոց լեզվի հետ դու որևէ բան հետ կապ չես ունացել դու քո կիլերները էտիժ մի կենացներ եք նորից խմում Այդպես մի կենացներով աշխարհի տեր ու տիրականն է կայո Հայաստանի Հանրապետության ապագան խաղաղության մեջ է տասնյակ պետություններ գերհզոր պետություններ պատերազմներ տեսել են տասնյակ գերհզոր պետություններ պատերազմի մեջով անցել են ցեղասպան են եղել թե ինչան ալե պատճառը ինչի մար են եղել բայց այսօրվա դրությամբ այդ պետությունները ընկերություն են անում, հարևանություն են անում, դրա համար էլ հարուստ են, ուժեղ են, հզոր են։ Այո, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Նիկոլ Փաշինյանի գլխավորության տվել են խաղաղության այդ մանդատը, խաղաղության մանդատը, մեր ապագան, մեր հարստությունը, մեր զարգացումը խաղաղության մեջ է։ Իսկ Ռոբերտ Քոչարյան սատկած առուս քշողները իրաց լրատվամիջոցներով իրենց ամբողջ կայքերով թե ոնց են կենացներով ուզում հարբեցնել ժողովրդին ես եք չեմ ասում խի եք դուք միջև հիմա թպրտում միատ է ձեր օրակարգը միջև հիմա դուք խի եք ընկնում մեր ոտի տակ դուք միջև հիմա խի եք ապագայի ճանապարհին որպես ատոմային ռումբ սենց կանգնած ամտած ուզենանք տրկսնեք ես արդեն հոգնել եմ այնքան ասել ենք այս 5 տարի ասել ենք բայց հույսով ենք որ ամեն ինչ հերթականության օրենքով իհարկե չշեղվելով հեղափոխության արժեքներից, որովհետև հեղափոխության արժեքները ոչ թե խոսքով ասելով, հեղափոխությունը եւ հեղափոխության արժեքները ինձ եւ իմ նման 100 հազարավոր քաղաքացիների համար բարձր ձեռք բերում է, բարձր եւ շատ պատասխանատու մի բան է, սրբության նման մի բան է։ Իհարկե չշեղվելով հեղափոխության արժեքներից Իսկան էլ դուք ուզենակ շեղեք մեզ, խուլիգան սարքեք, կրվարար սարքեք, խփող սարքեք, պատեզդի դեմը դիմավորող սարքեք, չի ստացվելու։ Խնդրում եմ ուղղակի Աստծուց, որպեսզի մեզ այո ուշ համբերություն եւ էմոցիաների տիրապետում տա, ես միան Աստծուց հետ եմ խնդրում։ Սիրելի հայրենակիցներ, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ցանկացա դրանց այդ վայրահատկություններին արձագանքեմ եւ հիշեցնեմ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, մի քաղաքացի էլ ես, այդ խաղաղության մանդատը տվել ենք եւ գնալու ենք եւ այդ մանդատը սրբորեն պաշտպանելու ենք իհարկե եւ գնալու ենք այդ խաղաղության հիմքով եւ թույլ չենք տալու եւ միակ քննարկը զենենք գրի, ինչքան դրանց քիչ լսենք, այնքան մեզ համար ավելի լավ կլինի Այնքան քիչ կջղայնանանք, բայց ինչքան էլ չես ուզենում լսես, անկախ քեզանից ոնց թերթում է սաղ ոնց որ իրան քննեն։
Այո, մեր մոտ էլ ինչ-որ պասիվություն կա, նկատում ենք այդ պասիվությունը, որը պետք չի, պասիվությունն էլ չի պետք, պետք է ամեն մեկը իր ոճի մեջ, իր բառապաշարով, քաղաքացին իր ոճի մեջ, մեկը իր ոճի մեջ, մեկը իր ոճի մեջ, պետք է արձագանքվի, պետք է իրենց անընդհատ իրենց տեսակը հիշեցվի. Այո, դու կենաց խմող հայրենասերներն եք, կենաց խմելով հայ ազգին ստասներն եք, խափասներն եք, և կենաց խմելով ձեզ դրել եք հայրենասերի տեղ, չգիտեմ, հայրենիքի մասին մտածողի տեղ, գնացել ես իմ պարտավորվել, որ պետք է տա Կեսյան Էնան և եկել եք այդ տարիները զրոական կետի վրա կանգնացնելով Հայաստանի ապագան, աճը, զարգացումը, հարստացել և հարստացել եք ձեր կիլերներին Հայաստանի Հանրապետության հարստության և ապագայի հաշվին։ Դուք ետ եք եղել, դուք եղեք եղել, ես եթե ասում եք թուր, այո, մենք պետք է մեր ոտները մեկնենք մեր վերմակի չափով, և եթե խաղաղության մեջ է մեր զարգացումը, մեր հարստությունը, մեր ապագան, այո, մենք պետք է գնանք այդ խաղաղության, մենք պետք է գնանք այդ խաղաղության, մենք այդ մանդատը տվել ենք խաղաղության, և այդ մանդատը սրբորեն պաշտպանելու ենք։ Ձեզնից թուրք, Ռոբերտ Քոչարյան, ձեզնից թուրք, թուրք չնի։ Դե որտե հենց ուրեմն ձեզ էլ պետք մաշկենք, չներենք, որովհետև դու թուրքից էլ թուրք եք արա, դու տակ տարիներ Երևանի սրտը մարդիկ եք գնդակարել, ազգային ժողովում մարդ եք գնդակարել, տակ տարիներ սամասուտ եք արել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պարտեզների դեմը, սաղ քորդանակով մաշկել եք, 100,000-ավոր քաղաքացիներ ձերերից արդուրդեր աշները լեկել են Հայաստանը, ձեզնից ցեղասպան, ձեզնից թուրք, դուք թուրքից էլ թուրք եք, դուք թուրքից էլ թուրք եք, այ խոլիգան բեսպրիցելներ, կիլերներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այդ քաղաքացիներից մեկը ես տվել եմ այդ խաղաղության մանդատը, ով որ կարա մեզ թուրք անվանի, ինքը թուրքից թուրք է, այսօրվա դրությամբ Հայաստանի Երևանի սրտում խրամատարվորված թուրքից թուրքերը որևէ բարոյական իրավունք չունեն մեզ թուրք անվանելու, մենք ձեր նման կենաց խմողներ չենք, ձեր կիլերների նման ստից հայրենական երկի, հայրենասիրական երկերի տակ կուրաժիտ լինող չենք, երկու բաժակ խմենք, կատարներուս տեսնենք, օյ հայրենական երկեր լսենք, Կեսյան Էնան ասենք, վսյո մենք հայրենասեր ենք, ոչ դուք եք տասնյակ տարիներ տես երկերով մեկ եք կենասերով խապել ազգին, առնակամար է քոր դանակով մորտել, մաշկել, սպանել, գնդակարել, սամասու դարել, էդ եք եղե դուք, մի մարդ, որ հայոց լեզվի հետ որևէ կապ չունենա, հայրենիքի Հայաստանի Հանրապետության հետ որևէ կապ չունենա և չի ունեցել, հայ ժողովրդի հետ որևէ կապ չի ունեցել և չունի, նենց դու ես այդ սատկածառյուց քշող հայրենասիրությունից խոսում, թուրք անվանում, հա, մենք չենք շեղվելու մեր հեղափոխության արժեքներից, իշքան էլ ուզում ա դուք մեզ մարդասպան ուզենաք սարքեք, դա չի լինելու, ամեն ինչ լավ է լինելու, ամեն ինչ շատ լավ է լինելու, թուրք եք փնտրում, ձեզնից թուրք չկա, եթե թուրքամետության մեջ եք դնում, մեկը թուրք ա, մեկը հայ ա, մեկը ռուս ա, մեկը ամերիկացի ա, մեկը ֆրանսիացի ա, մեկը անգլիացի ա, հետո, ասենք ինչ, սա ուղղակի հիշեցման կարգին տիլերներին, թող բոլորն էլ իմանան, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հենց այդ խաղաղության մանդատը, իրավունքը տվել են Հայաստանի Հանրապետության վարչապետին, չարաբաստիկ պատերազմից հետո, հետուքները մի ճղեք, դուք որոշիք չեք Հայաստանի Հանրապետությունում, դուք 2018 թվականից այլևս որոշիք չեք և չեք լինելու հավերժ,
Enes vor, duc oagi carogec, sătiți kenasne hmec, mic ce merg niarteri vra azdec. Duc kenați hmoh, fuflonerec. Duc voroșiș ce ca asta ne-a napetut în om. Voroșiș nera, și-a dat virens gorță ghite. Haia hos, haia met! Hai jor de ugh capi meci. Capi meci. Linohnera, irenț gorță, șat la ghiden. Duc zer, duc zez gătec. Duc zer masin mătațec. Duc astvați meset, amenici, la velinelu. Bari gșerțes. Sirele Hairena Gisnerjan, Facebook-ian încherner, Gagaphara Gisnerjan, ուղղակի ցանկացան կիլերներին, հայոց լեզվի հետ որևէ կապ չունեցողներին, հիշեցնենք, որ ուղղակի դուք կենաց խմող եք, ոտի վրա կենաց խմող ռաբիզ երկերի տակ ձենց ստիս կուրաժի տնեք, ձեզ տնեք հայրենասերի տեղ, դրանք է տեն եղել, 25 տարի դրանք է տեն եղել, ռաբիզ երկերի տակ կենաց խմեն, Gana satka tsaruts arutivan nstem yasis sepyanen tagalamishkan amenk ujeg